Միջազգային լրահոսն այսօր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսօր հայտարարել է, որ խաղաղության պայմանագրի տեքստը լիովին համաձայնեցված է եւ բաղկացած է 17 կետից։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ խաղաղության պայմանագրի ստորագրման համար Բաքուն ունի երկու պայման։ Մեր պայմանները Հայաստանին հայտնի են, դրանք նոր չեն։ Մենք երկար ժամանակ առաջ ենք տանում այս պայմանները, սակայն Հայաստանից դեռ լուրջ արձագանք չենք ստացել։ Նախ պետք է վերացնել ԵԱՀԿ Մինսկի խումբը, երկրորդ հարցը վերաբերում է Հայաստանի սահմանադրությանը։ Հայաստանի սահմանադրությունը հղում է պարունակում Հայաստանի անկախության հռչակագրին։ Դա սահմանադրության բաղկացուցիչ մասն է, այնտեղ դրույթ կա, որ Ադրբեջանի օրինական պատմական տարածքը միավորում է Հայաստանին։ Նշենք, որ այս ձևակերպումը Ալիևինն է։ Իսկ դա մեր նկատմամբ բացահայտ տարածքային պահանջ է։ Ուստի այս դրույթի հանումը Հայաստանի սահմանադրությունից մեր օրինական պահանջն է։ Երբ այս երկու պայմանները կատարվեն, խաղաղության համաձայնագրի ստորագրման համար ոչ մի խոչընդոտ չի լինի։ Ինչպես ասում են, գնդակը Հայաստանի դաշտում է, եթե Հայաստանն իսկապես ցանկանում է խաղաղության պայմանագիր կնքել, ապա պետք է ընդունի Ադրբեջանի այս երկու օրինական պայմանները։ Այս մասին ասել է Ալիևը։ Թուրքական ընդդիմությունը նոր մեկօրյա ակցիա է նախաձեռնել, պահանջելով ազատ արձակել 2 շաբաթ առաջ ձերբակալված Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ İmamoğlu'ին։ Այս մասին հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ Նշվում է, որ Թուրքիայի առաջատար ընդդիմադիր հանրապետական ժողովրդական կուսակցության ներկայացուցիչները կոչ էին արել այսօր 24 ժամով դադարեցնել սպասարկման ոլորտի բոլոր ձեռնարկությունների աշխատանքը։ Որպես հետևանք Ստամբուլում գործող խանութների եւ սրճարանների մի զգալի մասը այսօր փակ էր։ Այն օբյեկտներն էլ, որոնց սեփականատերերը չէին հետևել ընդդիմության կոչին, հիմնականում դատարկ էին։ Իշխանության ներկայացուցիչներն էլ այս քայլը անվանել են տնտեսական սաբոտաժ։ Ռուսաստանի Դաշնության միգրացիոն օրենսդրությունում փոփոխություններ են կատարվել, համաձայն որոնց ոչ վիզային ռեժիմի երկրների քաղաքացիների մուտքի համար նոր կարգավորումներ են սահմանվել։ Ըստ այդմ հունիսի 30-ից սկսած ոչ վիզային, այդ թվում ԵԱՏՄ անդամ երկրների բոլոր քաղաքացիները պարտավոր են լինելու 72 ժամ առաջ տեղեկացնել դրա մասին։ Այս մասին Armenpress-ում մասուլիսի ժամանակ ասել է հայկական Կարիտաս կազմակերպության միգրացիոն ծրագրի փորձագետ Տաթևիկ Բեժանյանը, հավելելով, որ գրանցման համար ստեղծվելու է միասնական պորտալի բջջային հավելված։ Դա լինելու է Ռուսաստանի Դաշնության ծրագրված մուտքից ոչ ուշ քան 72 ժամ առաջ, իսկ արտակարգ դեպքերում ոչ ուշ քան 4 ժամ առաջ, ասել է նա։ Հավելվածի միջոցով դիմումներ կայացնելուց հետո եւ Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելուց առաջ Ռուսաստանի պատկան մարմինները ստուգելու են քաղաքացու տվյալները։ Եթե քաղաքացու մուտքը թույլատրվի, ապա նա կստանա համապատասխան կոդ, որը կներկայացվի սահմանապահին։ Առանց այդ կոդի օտարերկրացուն թույլ չեն տա մուտք գործել Ռուսաստան։ Ադրբեջանական Silkway Airlines բեռնափոխադրող ավիաընկերության թռիչքները դեպի իսրայելական Ovda ավիաբազա նորություն չեն, բայց առավել ուշագրավ է այս թռիչքների ինտենսիվության ու Բաքվի ռեժիմի ռազմական ագրեսիվ գործողությունների համընկնումը։ Այս մասին գրում է հետքը։ Այս հանգամանքը 2023 թվականի մարտին արձանագրել էր իսրայելական Հարից օրաթերթը, նկատելով, որ Ovdan Իսրայելի միակ աերոդրոմն է, որի միջոցով օդային ճանապարհով պայթուցիկներ են ներմուծվում այդ երկիր կամ այնտեղից արտահանվում։ Իսկ Ադրբեջանը իսրայելական ռազմամթերքի հիմնական գնորդներից է եւ Իսրայելը հատկապես 2016 թվականից հետո համարվում է Բաքվի ռեժիմի առանցքային ռազմական մատակարարը։ Նախորդ հոդվածում անդրադարձել էին 2016-ից 2024 թվականներին Silkway Airlines-ի բեռնատարների Իսրայելից դեպի Ադրբեջան թռիչքներին, որոնց թիվը կանոնավոր աճել է այն ժամանակ, երբ Ալիևի ռեժիմը հերթական ռազմական ագրեսիան է սանձազերծել Արցախի կամ Հայաստանի դեմ։ Հատկանշական է, որ չնայած 2024 թվականը հայ-ադրբեջանական զինված բախումների առումով պասիվ տարի է եղել, այդուհանդերձ 2020 թվականից հետո առաջին անգամ հենց նախորդ տարի է ադրբեջանական բեռնատարների Ovda-ից տարեկան թռիչքների թիվը հատել 20-ի շեմը։ Եթե պատերազմական 2020-ին Silkway Airlines-ի օդանավերը 26 անգամ էին Ovda-ից թռել Ադրբեջան, ապա 2024 թվականին դա արել են արդեն 23 անգամ։ Առնվազն 2 համաշխարհային առաջնորդ գաղտնի բանակցել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Այս մասին հայտնել է Սերբիայի նախագահը Ալեքսանդր Վուչիչը բլոգեր Մարիո Նաուֆալի հետ հարցազրույցում։ Նա մանրամասնել է, որ նրանցից մեկը Ավստրիայի նախկին կանցլեր Կարլ Նեհամերն է։
Միևնույն ժամանակ Վուչիչը հիշեցրել է, որ 2021 թվականի նոյեմբերից չի հանդիպել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Շատերը նրա հետ գաղտնի են խոսել եւ ես գիտեմ առնվազն 2 համաշխարհային առաջնորդի, որոնք գաղտնի զրուցել են Պուտինի հետ, ասել է նա։ Ընդ որում Վուչիչը հստակեցրել է, որ գաղտնի բանակցողները ոչ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանն է, ոչ էլ Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն։ Այս առաջնորդները հրապարակավ աջակցել են Ռուսաստանի Դաշնության նախագահին։ Դա Օրբանն ու Ֆիցոն չեն, այլ շատ ուրիշները, այդ թվում Նեհամերը, ասել է Վուչիչը։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։